Բալիս, բալիս։ Իրեք վիրավոր, չէ։ 4։ Միած սրա շոֆերն է, 3 հոգի սրա մեջից։ Երևանի, չէ։ Շղթայական ավտովթար էլի։ Ահա, արա նկարել էի, որ ուղարկեի քեզ, այո։ Ասկան է սիրեք առանձին այնի հետո եկը։ Ստվեջը եկը։ Ստվեջը եկը ճակատ ճակատ խպետ իդային այսի որին են են։ Çıkar, babana kaldı. Afan kuluma mı diye aşkaldı? Kuluma. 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 Balis, balis.